եկեղեցին սահմանադրական մարմին է թե ոչ, այս հարցի պատասխանը ունեք, չէ, ես շարունակում եմ, եկեղեցին սահմանադրական մարմին այսինքն երբ որ բարի լինեք հաջորդ անգամ լսել մարդուն ում ուղում եք հարց, ես շատ մեծ սիրով եւ շատ երկար ժամանակ կտրամադրեմ ձեզ պատասխանելու ձեր բոլոր հարցերին։ Ինչի մասին է, չեմ Այն մասին է, որ ինձ չեք հարգում։ Ես այլևս շարունակում եմ իմ խոսքը։ Ինչն եք Չի եղել որևէ դեպք, երբ դուք ինձ հարց տաք եւ հարցը թողնվի անպատասխան եւ ես չտրամադրեմ ժամանակ։ Որ դուք ներողություն, բայց լրագրողների հարցերին լսում եմ։ Անհնար է ժողովուրդ, անկեղծ, ամեն անգամ ես ձեզ բոլորին հրավիրում եմ Արդարադատության նախարարություն, լրագրողական իրավական տեսանկյունից էթիկայի եւ իրավական կրթության հետ կապված երկխոսություն ունենալու Փաշինյանը այդ ինքնավստահությունը լրագրողների հետ այդ տոնով խոսելու դասախոսություններ կարգելու ո՞վ է ձեզ ավարտեցի ես ավարտեք իսկ Հայաստանի վարչապետը երբեքսի բառերը օգտագործում գուցե իրեն հրավիրեք դասախոսության էթիկայի հարգելի լրագրողներ ես ձեզ բոլորին հրավիրում եմ Արդարադատության նախարարություն, կրկնում եմ, իրավական լրագրության հետ կապված քննարկում կազմակերպելու եւ մեծ հույս ունեմ, որ այդ քննարկումը օգուտ կունենա եւ դրանից հետո մենք հնարավորություն կունենանք խաղաղ պայմաններում հարցեր տալու եւ հարցերի պատասխանները լսել եք պայմանավորում, որ միայն դուք եք նման։ Սահմանադրությունը ուսումնասիրեք, նոր մեծ հարցեր տվեք։ Ինչու՞ն եք խնդիրում։ Պիտի նախարարը գնա, որովհետև եթե ինքը չի ցանկանում շփվել, նույն ձևի մենք պետք է անենք։ Ուղղակի մենակ դուք եք որպես նախարար ցենց կայում ձեզ